տասլակյան ասի մաստով խորասուզված էր, մշագած էր դասավանդությունը, այնպես մնե, որ նաև ասի մաստով անհրաժեշտ քրականություն հազվակյուտ է. Բարոն Թոմաս Հաբեշյանը ասի մաստով քրականություն փոխանցած է, իբրև պարպարի բացադրություն, քերականական օրենքներ, պարամտեր, այլապես հրադարագություններ չի գնալու, այսինքն պարպարի լեզվով քրականություն չի գա, ճիշտ քրականություն չի գա, հարաբել իբրև լեզու տասավանդելու հատուկ տասակիր չի գա, դիգին Տամարը ինքը շատ լավապես մշակած էր աս ամբողջը, և ես հորդորած եմ, պատվիրած եմ, որ անպայման արիտ ստեղծ է ամբողջը, որ ինքը տասավանդել, ի վերջո տասակիրքի վերածել։